Բարի երեկո ասենք բոլորիդ, բարի եկաք։ Ուրեմն գիտեք, որ եբրայցից թուղթն էինք սերդում, և մենք մի տեղ հասանք, որտեղ որ հիշեցինք, որ ինքը անչափ ավելի եղավ հրեշտակներեն, որչափ անոնցմի ավելի աղեկ անուն ժառանգեց։ Հիսուս հրեշտակներեն ավելի եղավ։ Եվ ուզեցինք համեմատել դեր Հիսուս Քրիստոսը հրեշտակների հետ։ Բայց երբ որ ասում է, որ ինքը անչափ ավելի եղավ հրեշտակներեն, որչափ անոնցմի ավելի աղեկ անուն ժառանգեց, այս ժառանգեց խոսքը, բառը, որ գա, չի վերաբերվում իր մարդեղության, իր աստվածության, որտեղ ինքը ի հավիտենից Աստծո հետ փարագից է, ամեն բան իրենն է։ Ուրեմն ժառանգեց բառը վերաբերում է իր մարդեղության, որտեղ ինքը սկանչելի եղավ և Հայրը ամեն բան իրեն տվավ։ Մենք հետագայում կխոսենք դարձյալ այդ անունների վրայով, որ ինքը անչափ ավելի եղավ հրեշտակներին, որչափ անոնցմե ավելի աղեկ անուն ժառանգեց։ Ուրեմն հրեշտակների մասին խոսեցինք, հատկապես հիշեցինք դերոջ հրեշտակի վրայով, մասնավոր, որտեղ կան ոմանք ասում են, որ Քրիստոսը հին ուղտի ժամանակ Միքայելն էր, այսինքն Միքայելը հրեշտակը, անհնարին է դա, որ ստեղծվածը ստեղծիչ լինի, անհնարին է, այդպես են հավատում Ռասել հետևորդները, բայց դա մենք մերժում ենք, մենք փաստեր բերինք Աստծո խոսքից, որ դա հնարավոր չէ, որ ինքը Միքայել լինի, Գաբրիել լինի, կամ որևէ մեկը լինի, ինքը հրեշտակներից ավելի եղավ։ Բայց մենք տեսանք, որ շատ մտեղեր հին ուղտի մեջը դերոջ հրեշտակի մասին ակնարկություն կա, հիշված է դերոջ հրեշտակը։ Եվ այդ դերոջ հրեշտակը, որտեղ որ հիշված է, նաև նրա այդ միասին առընդեր նաև հիշված է նրա աստվածությունը։ Այսինքն դերոջ հրեշտակը ոչ թե մի հասարակ բարձ մի հրեշտակ է, այլ ինքը աստված է, աստված է ինքը, կամ փարագից է Աստծո հետ։ Ուրեմն մենք տեսանք, որ Քրիստոսը իր մարմնարությունից առաջ հիշված է հաջող դերոջ հրեշտակը։ Այդ մասին բավական երկար խոսեցինք ձեզ հետ, և բավական էլ օրինակներ բերինք, դարձյալ քանի օրինակներ ես ձեզի կբերեմ։ Մենք ծննդոց կրկի մեջ, ելից կրկի մեջ կարդացինք, որ Աստված ասավ Մովսեսին, ասավ, քո առջև հրեշտակ մը պիտի ղրգեմ, որպեսի քեզի դանի այնտեղ, որտեղ որ պիտի գնաս, և այդ հրեշտակի վրա իմ անունս կոչված է, նրան անազան չլինեք, նրա խոսքերը մտի գարեք, նա ձեր հանցանքները պիտի չների, իմ անունս նրա վրա է։ Այդ հրեշտակի վրա, որ պիտի առաջնորդեր ժողովուրդը Քանանու երկիրը, այդ հրեշտակի վրա դերոջը անունը գար, Աստծո անունը գար։ Եվ գիտեք, որ Մորենիի մոտը Աստված ինչ ասեց Մովսեսին։ Նախ ինքը երևացավ որպես հրեշտակը, դերոջ հրեշտակը Մորենիի մեջ, հետո դերը տեսավ, որ Մովսեսը հետաքրքրվեց և սկսեց մոտենալ, հետո երրորդ աստիճանով ասավ, ես եմ քո հորդ Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստվածը։ Հրեշտակը գոչվեց Աստծո անունով, Աբրահամի Աստվածը որպես։ Հետո Մովսես ասեց, որ եթե դու ինձ ուղարկում ես, որպեսի Եգիպտոսից դուրս անեմ, եթե ինձ հարցնեն Աստծո անունը ինչ է, ինչ ասեմ, և Աստված ասավ, պիտի ասես ինձ Եհովա ուղարկեց, այս է իմ անունս, այս է իմ հիշատակս հավիգյան, Աստծո անունը Եհովա է։
Այդ հրեշտակը իմ անունովս կոչված է։ Այսինքն իմ անունս նրա վրա է, եւ Աստու անունը Եհովա է։ Այդ հրեշտակը Եհովայի անունով է հանդես գալիս, Եհովան է ինքը։ Երբ որ Սամսոնի հորը եւ մորը հրեշտակը երևացավ եւ ավետիս տվավ, որ իրենք Սամսոն անունով մի որդի մի ունենան եւ դերոջը ուխտավորը պիտի լինի եւ այլն, այս մարդիկն էլ դեքեթ հասարակ մարդիկ են, չհասկացան իրենց հետ խոսող ով է, գարդեցին ինչ որ մի սուրբի մեգն է, էլի աստվածային մի մարդ է այդպես։ Եվ ասեցին, որ լավ, այդ բաները, որ ասում ես, եթե այդ բաները քո ասածներդ լինի, ուզում ենք քեզի բատվել, քո անունդ մեզի ասա, որպեսզի քեզի բատիվ դանք։ Եվ դերոջը հրեշտակը ասավ, իմ անունս ինչ պիտի անեք դուք, քանզի անիկա սկանչելի է։ Հրեշտակի անունը սկանչելի էր։ Եվ մենք գիտենք, որ սկանչելին ով է, չէ՞։ Այն մանուկը, որ ձնավ, մանուկը, Եսայի 3-րդ գլխի։ Եվ այս է անոր անունը, որով պիտի գոչվի այդ մանուկը, սկանչելի, խորհրդագից և այլն, հավիտենության հայր։ Նրա անունը սկանչելի է։ Եվ Հիսուս ասավ, ես իմ հորս անունով եկա, այսինքն հորս անունը իմ վրա է։ Այն, որ ինձ տեսավ, իմ հայրս տեսավ։ Ուրեմն դերոջի հրեշտակը, որտեղ որ հայտնվում է, դա Քրիստոս ինքն է հին ուղտի ժամանակ մարմնարությունից առաջ, եւ որտեղ որ ինքը հայտնվում է, այնտեղ էլ ապացուցվում է, որ այդ անձնավորությունը, այդ հրեշտակը աստվածային ձագում ունի, աստվածային անձնավորություն է ինքը, բարձ մի հրեշտակ չէ, ոչ էլ հրեշտակաբեդ է։ Եվ Մանուէ Սամսոնի հայրը ասավ, պիտի մեռնենք, որտև աստված տեսանք, որտև երբ որ հրեշտակը կրակի բոցի հետ երկինք բարձրացավ, ասին, աստված տեսանք, պիտի մեռնենք։ Հեսուին է երևաց, և Հեսուին էլ գարձեց, որ մի մարդ է, ասեց, մերոնցից ես թե թշնամի ես, ասեց, ես դերոջը զորավարն եմ։ Հետո հաջորդ գլխի երկրորդ համարի մեջ, երբ որ մենք կարդում ենք, այնտեղ գրված է, որ դերը ասավ, որտեղ իրեն այդ խոսողը դերն էր, այդ զորավարը։ Զորավարը ինքը թագավորն է, թագավորը, ինչ որ Եսայի մարգարեն 6-րդ գլխի մեջ տեսավ, եւ ասավ, զորած տերը տեսա, թագավորը։ Եվ Սամոսի մեջ էլ գա, Սամոս 24-ը, ով է այս թագավորը, ինքն է զորքերի դերը, փարած թագավորը, Քրիստոսն է։ Մեկը չի գիտեր, թե ով է որդին, բայց միայն հայրը, և որը որ ուզե հայտնել հայրը։ Քրիստոս ինքը խորհուրդ է, ամենը պիտի չկարողանան հասկանալ։ Եթե նրանք աստվածային հայտնություն չունենան, Հիսուսի օգին չունենան, պիտի չհասկանան, թե Հիսուս ով է։ Մեկը չի գիտեր, թե ով է հայրը, բայց միայն որդին, և իհարկե որը որ ուզե հայտնել որդին։ Հիսուս շատ գեղեցիկ խոսեց այդ մասին Հովանու 8-րդ գլխի մեջ, հինգերորդ գլխի մեջ, ներողություն,
Çagada. Լավ. Այսպես ուրեմն 12-րդ գլխի մեջ է. 44 համարի մեջ այսպես ենք կարդում. Այն որ ինձի գահավադա, ինձի չի հավադար, հպազ իսկ խրգողին. Հիմա մենք որ հավատում ենք Հիսուսին, ում ենք հավատում? Հիսուսին հավատալով հորն ենք հավատում. Որտև Հայր և Հիսուս մեկ են. Այն որ զիս կտեսնե, զիս խրգողը կտեսնե. Հիսուսին տեսնողը հորն է տեսնում. Ես շատ կուզեի, որ Հայրը գար երկնքից և իրեն տեսնեի. Բայց Հայրը ինձ պիտի ասեր, մեկը չի կարող իմ երեսս տեսնել և ապրել. Լավ, շատ որ փափակում ես այնքան, ես այնպիսի մի գերբարանք կառնեմ, որ հնարավոր լինի ինձ տեսնես. Եվ ինքը Հիսուս Քրիստոս անունով գգա և գասի, ահա ես. Այդ է. Դասնչորս գլխի յոթ համարը, եթե զիս ճանչնայիք, իմ հայրս էլ կճանչնայիք, այստեղը բանալին, եթե ինձ ճանչնայիք, իմ հայրս էլ կճանչնայիք, բայց քանի որ ինձ չեք ճանաչում, հետևաբար ինքնաբերաբար իմ հայրս էլ չեք ճանաչում. Հորը անունը դալով Եհովա, Եհովա ասելով, այդ չի նշանակում, որ մենք նրան կարող են հորը ճանաչել. Եթե մենք անջատում ենք Հիսուսին Եհովայից և նրան աստվածային փառքից զրկում ենք, մարտեղացնում ենք, այս նշանակում է, որ մենք Եհովային չենք ճանաչում, մենք միայն նրա անունն ենք տալիս, անունով Սատանան էլ է ճանաչում. Բայց եթե նրանք ճանաչեին, թե Հիսուսը ով էր, նրանք արդեն հորը ճանաչած կլինեին, որտև Հայրը և ինքը մեկ են. Եթե ձեզ ճանչնայիք, իմ Հայրս էլ կճանչնայիք, և ասկե եթե կճանչնակ, զանիկա, ու դեսակ զանիկա. Դեսակ զանիկա, Հիսուսին դեսան, Հայրը դեսան, Հիսուսի մեջ Հայրը դեսան, հորը մեջ Հիսուսին կարող ենք տեսնել. Եվ եթե մենք մինչև Հիսուսի հոգին չունենանք և մեզի չհայտնի ասված, անկարելի է, որ մենք հասկանանք և մենք կգայթակղվենք և մարդիկ գայթակղվեցին։ Եվ դեր պիտի գայթակղվեն։ Մաղակյա 3-րդ գլուխ առաջին համար։ Այ ես իմ դեսպանս կղրգեմ, ու իմ առջևս ճամպա պիտի պատրաստե, և ձեր փնտրած դերը, և ձեր փնտրած դերը, այսինքն ուխտի երեշտակը, որուն կհավնիք, հանգարց իր դաջարը պիտի գա, ահա գուկա գսե զորած դերը։ Այս խոսքերը Հիսուսի համար են գրված, Հովաննես Մկրտիչի համար են գրված։ Ահա ես իմ դեսմանս կղրգեմ, ահա ես, ով է այդ եսը։ Եսը ուղտի երեշտակն է, Քրիստոսն է, դեսմանը իր դեսմանն է, որ իր արջևից պիտի գնա։ Ահա ես իմ դեսմանս կղրգեմ, իմ արջևս ճամպա պիտի պատրաստե։ Հիսուսի արջևից ճամպա պիտի պատրաստեր։ Եվ պիտի ասեր, աբաշխարեցեք, երկինքի թագավորությունը մոտեցած է։ Այն, որ իմ ետևես կուկա, ինձ մեծ է։ Բադրաստվեցեք,
Եվ ձեր փնդրած դերը, այսինքն ուխտի հրեշտակը, որոն կհավնիք, այո, հրյաները հավանում էին Մեսիային, գիշեր ցերեկ երազում էին այդ ուխտի հրեշտակին, բայց մերժեցին. Եսայի 43-ը, 40-ը, Եսայի 40 և 3-5 համարները, անավադի մեջ կանչողի ձայնը, դերոջը ճամփան պատրաստեցեք, Հովհաննես Մկրտիչի համար է, ու ամայության մեջ մեր Աստծուն համար շավիղ շտկեցեք, Աստծո համար շավիղ շտկեցեք, ամեն զոր պիտի բարձրանա, և ամեն լերու բլուր պիտի ցածնա, ու ձուրը պիտի շտկվի, և խորտուբոր տեղերը հավասար պիտի լան, ու դերոջը փառքը պիտի հայտնվի, և ամեն մարմին մեկտեղ զանիգա պիտի դեսնե, ամեն մարմին պիտի դեսնե, ում պիտի դեսնե, դերոջը փառքը, Քրիստոսը պիտի դեսնե, Աստծո փառքը պիտի դեսնե, ելիր բարձր լերանը վրա, ով տուն, որ Սիոնի ավելիս կբերես, Հովհաննես Մկրտիչն է, կու ձայնդ ուժով բարձրացուր, ով տուն, որ Երուսաղեմի ավելիս կբերես, բարձրացուր, մի վախնար, Հուդայի քաղաքներուն ասե, ահա ձեր Աստվածը, ահա դեր Եհովա զորությամբ պիտի գա, այս խոսքերը Քրիստոսին են վերաբերվում. Կարդամ Ղուկաս Ավետարանի առաջի գլխից, առաջի գլուխ և 76 համարը, սա Հովհաննես Մկրտիչի հոր աղոթքն է, և տուն ով մանուկ բարձրելույն մարգարեն պիտի կոչվիս, Վասնզի դերոջը երեսին արջևեն բիդի երթաս, անոր ճամփաները պատրաստելու, անոր ժողովրդին քիծցնելու իրենց փրկությունը, իրենց մեղքերուն թողությունովը, մեր Աստուծուն գտած ողորմության համար, որով ձակող արեկակը վերը մեզի այցելության եկավ, ձակող արեկակը, այսինքն Քրիստոսը պիտի գա, և նրա առաջից պիտի գա ճամփան պատրաստելու. Եվ Մաղաքյան ասում է, բայց ձեզի իմ անունես վախցողներուդ արդարության արեկակը պիտի ձագի, արդարության արեկակը Քրիստոսը պիտի ձագի ձեր վրա. Եվ ձեր փնդրած դերը, այսինքն ուխտին հրեշտակը, որ ու կհավնիք, ուխտին հրեշտակը, այդ հրեշտակը ուխտի հրեշտակն էր, այն հրեշտակն էր, որ հրյա ժողովրդի այդ ուխտ էր արել ինքը, այն հրեշտակն էր, որ անաբադի մեջ ճամփորդության ժամանակ առաջնորդում էր նրանց դեպի Քանան դանելու։ Հիմա ես ձեզի կարդամ դատավորած գրքից երկրորդ գլուխ և առաջի համարը, Եվ դերոջ հրեշտակը կաղգաղայ է բոքիմ ելավ ու ուսավ։ Ձեզ Եգիպտոսի հանեցի, և ձեզ այն երգիրը բերի, որու համար ձեր հայրերուն երդում ըրեր էի։ Դուք տեսել եք, որ մի բարձ հրեշտակ երդում անի։ Անհնարին է, հրեշտակը չի համարձակվի այդպիսի բան անի։ Երդում անողը միայն նա է, որ ամենակարող է, նա կարող է միայն երդվել։ Աստված ասում է, ես ձերքս վեր կվերցնեմ, դա երդում է նշանակում, դրա համար սիտիզունության ժամանակ երդվում ենք, չէ, ձերքերնից այսպես են գանում։ Աստված ասում է, ձերքս վեր կվերցնեմ և կերդվեմ և գսեմ, ես կենթանի եմ ավիյան։ Ձեր հայրերուն այդ երդումը
ու ըսի, որ ձեզի հետ արած ուխտս հավիգյան բիլի չավրեմ։ Հրեշտակն է ասում, ձեզի հետ արած ուխտս հրեշտակ ուխտ է անում, հասարակ հրեշտակը չի կարող ուխտանել, այս տողերը, որ գրված են հրեշտակի մասին, միայն Աստծուն է վերաբերվում, Քրիստոսը մարմնարությունից առաջ։ Ձեզի հետ արած ուխտս հավիգյան բիլի չավրեմ ասեցի։ Եվ այս երկրի բնակիչներուն հետ դաշնակցություն մի ենեք, անոնց սեղանները փլծուցեք, բայց դուք իմ խոսքիս հնազանդություն չերիք։ Ինչու համար այս բաները արիք, ես ալ ասի, զանոնք ձեր արջևեն բիլի չվրնդեմ, իմ խոսքիս հնազանդություն չերիք։ Հրեշտակը, որը իշխանություն ունի Աստծո հավասար, ձեր հայրուն հետ երդումըրի և անոնց հետ ուղթերի, որպեսի ավիգենական ուղթինի և չավրեմ, այն հրեշտակը, ուղթի հրեշտակը, որին գհավանեք դուք, հանգարծիր դաջարը բիդիկա, եգավ և չնդունեցին իրեն։ Լավ, մենք բավական խոսեցինք տերոջ հրեշտակի մասին, թե նա ներկայացնում էր որպես Քրիստոսը հին ուղթի ժամանակ։ Հիմա մի ուրիշ օրինակ տամ ձեզի, օրինակը, որտեղ որ ցույց տրվի, որ դեր Իսուս Քրիստոս հրեշտակներից ավելի բարձր է ինքը։ Ինքը անչափ ավելի եղավ հրեշտակներեն, որչափ անոնց մեջ ավելի աղեկ անուն ժառանգեց։ Եվ որ մենք Եբրայեցի թուղթը սերդում ենք, այնտեղ առաջին գլխի մեջ այսպես է գրված. Եվ անչափ ավելի եղավ հրեշտակներեն, որչափ անոնց մեջ ավելի աղեկ անուն ժառանգեց, վասնզի հրեշտակներեն, որու սավ երբեք դունին որդիս ես, մի հրեշտակի, հնարավոր չի ասի Աստված, որ դունին որդիս ես, ես այսօր քեզ զնա, և դարձյալ ես անոր հայր պիտի լամ, և Անիկա ինձի որդի պիտի լա, և դարձյալ եվ որ Անդրանիկ աշխարհը մտցնե, բոլոր հրեշտակներուն գսե, որ անոր երկրպագեն։ Հրեշտակները մեծից փոքր, այն լինի Միքայել, Գաբրիել, բոլորը պիտի երկրպագեն նրան, որտև նրան երկրպագելը Աստծուն երկրպագելը։ Եվ հրեշտակներում վրայով գսե, որ իր հրեշտակները հոգիներ գնե և իր բաշտոնյաները գրագի բոց, սակայն որդին գսե, կու աթորդ ով Աստված, որդին Աստված է, հավիգյանս հավիդենից է, կու թակավորության գավազանդ, ուղության գավազան է, արդարությունը սիրեցիր ու անորոնությունը ադեցիր, անոր համար ով Աստված, կու Աստվածը ուրախության յուղով ոծեց կու ընկերներդ ավելի, անոր համար ով Աստված, նա Աստված է որդին, կու Աստվածը հայրեն Աստված, ուրախության յուղով ոծեց նրան, որպես քահանա, որպես թագավոր, որպես մարգարե։ Եվ դուն ով դեր սկիզբեն երկրի հիմերը դրիր, ու երկին կու ձերկերուտ գործն է, անոնք պիտի գործվին, բայց դուն գգենաս, կմնաս, ամենը լատի պես կմաշին, ու վերարգույ պես պիտի գալարես սանոնք, և պիտի փոխվին, բայց դուն նույն ինքն ես, ու կու դարիներդ պիտի չմաքսին։ Եվ հրեշտակներն որու ուսավ երբեք իմ աջ կողմս նստե, մինչև կու թշնամիներդ ոտկերուտ պատվանդանն եմ։ Այդպիսի մի հրեշտակ կա, Գաբրիել, Միքայել, որև է սերովպեք, հերովպեք, մեկը գա, որ Աստված ասի իմ աջ կողմս նստե։ Միայն Աստծո հավասար եղողը կարող է այնտեղ նստել, մեկը հավակնեց, փորձեր արեց, որպեսի այնտեղ նստի Աստծո հետ, և սատանա դարձավ։ Նստե իմ աջ կողմս, մինչև բոլոր թշնամիները դու ոտկերուտ բատվանդանն եմ։ Հրեշտակները սպասավորող հոգիներ են, որոնք սպասավորության գղրգվին անոնց, որ փրկություն բիլի ժառանգեն։
Miki tezi khosem Hagopi yerazi vrayov. Hagopi yerazi vrayov. Gidek Hagopa ir yeghpora yergu ankam khapets ir horen el khapets. Դրա համար Հագոբ նշանակում է խապեպա։ Խապեց եւ մորը խրադով ղրգվեց ինքը իր մոր եղբորը երգիրը Լաբանի մոտ, որպեսզի այնտեղ մնա եւ այնտեղի աղջիկներից ինքը գին առնի, միաժամանակ մնա, մինչեւ որ եղբորը բարգությունը իջնի։ Եվ ճանապարհին գնալու ժամանակ դեղմը հասավ Հագոբ։ Դեղմը հասավ Գիշերը հոն մնաց, որովհետև արևը մարը մտած էր, եւ այնտեղի քարերն արավ ու իր գլխուն դակ դրավ, եւ այնտեղը բարգեցավ ու երազմը տեսավ, եւ ահա սանդուղմը երգերի վրա դրված էր, որուն գլուխը երգին կհասներ։ Ինչ հետաքրքիր է, չէ՞, մեծ սանդուղմը ծայրը երգերի վրա, Müsaire yerginke. Եվ ահա աստծո օրեշտակները այդ սանդուղքի վրա են գելլեին ու գիչնեին. Եվ ահա դերը գայնեցավ անոր վրա. Այսինքն այս սանդուղքի վրա վերևը. Դերը աստված Աբրահամի, Իսահակի, Հակոբի աստվածը. Գայնեցավ այդ սանդուղի վրա։ Եվ ասավ. Ես եմ Եհովա, քո հորը Աբրահամի աստվածը, Իսահակի աստվածը։ Եվ աստված բաներ խոստացավ իրեն, եւ ասավ. Տասնին կամարը, քանզի մինչև որ Իմ քեզի զրուցած ես չնեմ, քեզ պիտի չթողում։ Գարանտի մի բան։ Ինչ որ ես քեզի ասում եմ, որ քեզի մեծ ասկ պիտի անեմ, այս երկիրը քու ժողով քեզի պիտի դամ, քեզ աբաով պիտի անեմ եւ այլն, մինչեւ այս բաները չանեմ, քեզ պիտի չթողնեմ։ Եվ ասեցինք, որ Հագոբը ինքը մարդկային մագարդակով, ավելի ցածր մագարդակի վրա էր, քան իր եղբայրը։ Ինքը խապեպա էր։ Եղբայրը ավելի վեհանձն էր, ներող էր, համբերող էր, զիջող էր։ Բայց Աստված ինչ ասեց։ Ասեց Աստված, որ Հագոբը սիրեցի, Եսավը ադեցի։ Գամ Հագոբը սիրեցի, Եսավ ինչը սիրեցի։ Ինչու համար, որտև Հագոբի մեջ մի լավ բան կար։ Ոչ իր մարդկային քարակտերը, իր բնավորությունները, վատ էին։ Հագոբը հավատք ուներ, Եսավը չուներ։ Մի բան, որ Աստծո շատ հաջելի է հավատքը։ Եվ քանի որ գիտեր, որ անդրանիկության մեջ աբակային օրտնություններ կան, Հագոբը աշխատում էր անդրանիկության իրավունքը առնել Եսավի ձեռքից, եւ նա էլ հեշտությամբ տվավ, քանի որ ասավ, «Ահա ես սոված մեռնում եմ, հիմա անդրանիկությունից, այսինքն աբակային անդրանիկության բաներից ինձ ինչ օգուտ ընձի»։ Բայց Հագոբը աբական էր նայում։ Եթե ինքը մի աման ոսպի համար իր անդրանիկությունը չձախեր, Աստված պիտի գոչվեր, ես եմ Աբրահամի, Իսահակի, Եսավի Աստվածը։ Այդպես պիտի ասվեր։ Եվ Քրիստոս մարմնի գոման է, իր սերունդից պիտի գար, եւ հազարամյա թակավորության ժամանակ Քրիստոսի հետ էլ պիտի վայլեր։ Երբեմն գիտեք, Աստված նայում է մեզի, մենք մարդկոր են, շատ քիչ արժանիքներ ունենք։ Ես չգիտեմ դուք ոնց, ինչպես, բայց ես, որպես մարդ, շատ մարդկանցից ավելի
անարժեք մարդեմ։ Որդև անցյալի մեջ իմ թույլ դված սխալներս էլ աչքիս առաջ են գալիս, որ մարդկորեն շատ ազնիվ մարդիկ կան, այդպիսի բաներ չեն արել։ Բացի մեջս հավատ կա, ձեր մեջ հավատ կա, դա է Աստծո համար հաջելի։ Եվ Աստված մեր անցյալը կամ ներկան չի նայում, այն ինչ որ Քրիստոսով խոստացել է մեզի, ինչ որ քեզ խոստացել եմ, պիտի անեմ, քեզ պիտի չթողնեմ, մինչև որ իմ խոսած բաներս քեզի անեմ։ Այս է, այս է։ Աստծո մոտ եթե չգա, եթե դու խելոք մնաս, դու եթե մինչև վերջը հարադևես, դու եթե այսպեսին ես, եթե չգա Աստծո մոտ, Աստված առաջվանը և գալիքը արդեն գիտի ինքը։ Եվ այսպես Աստված խոստացավ, և Հակոբ արթնացավ քունեն, և ասավ, իրավ ցնե, դերը այստեղը եղեր, ու ես չգիտցա, և վախցավ, ու ասավ, ինչ ահավոր է այստեղը, այս ուրիշ բամը չէ, բայց միայն Աստծո դունը, և այս է երկինքի դուրը։ Եթե մենք մի այն Հակոբի փորձառությունը վերցնենք, թերևս քիչ բանով մենք օգտվենք։ Բայց եթե մենք խորանանք Հակոբի հետ կատարված այդ դեպքի մեջ եղող այդ խորհրդավոր բանը, օրինակը, որը մեզ ներկայացնում է Տեր Իսուս Քրիստոսը, մենք տարբեր կլինենք արդեն։ Մենք տարբեր օրհնություն կունենանք, մենք տարբեր ծանոթություն կունենանք Հիսուսի վրայով։ Արավոտ մեկի քարոզն էի լսում, ասավ, մենք ասավ, որքան մեկին լավ ճանաչենք, այնքան ավելի շատ կսիրենք։ Այո, ճիշտ է։ Մենք որքան Քրիստոսին լավ ճանաչենք, այնքան ավելի շատ կսիրենք մենք նրան։ Եվ որովհետև Աստված մեզի ամբողջությամբ է ճանաչում, դրա համար էլ մեզի ամբողջությամբ է սիրում է։ Լավ, հիմա ես ձեզի կարդամ Օվաննու ավետարանի առաջին գլուխ և 51 համարը։ Եվ 50 համարից եթե կարդամ, Հիսուս պատասխան տվավ և ասավ անոր Նաթանայելին, ասոր համար քեզի ասի, թե քեզ թզենի ինդակ տեսա գհավադաս։ Հիսուս ասավ, քեզ թզենի ինդակ տեսա, քեզ ճանցա առաջվան է, և ասավ, դու ես Իսրայելի թագավորը, դու ես Աստծո որդին։ Եվ Հիսուս ասավ, ճշմարիտ կսեմ ձեզի, ասկե յետև պիտի տեսնեք, այսինքն ավելի մեծ բաներ պիտի տեսնեք, ասկե յետև պիտի տեսնեք երկինքը բացված և Աստծո օրեշտակները, որ գելեն ու գիչնեն, ինչի վրա, Հակոբի երազի մեջ տեսած սանդուխի վրա։ Չէ, որ Հակոբը տեսավ, ասավ, և ահա սանդուխի գլուխը երկինքը հասեր էր, և Աստծո օրեշտակները անգե գելեին ու գիչնեին։ Աստված վերևը կանգնած էր սանդուխի վրա, և Աստծո օրեշտակները այս սանդուխի վրայից ելում իջնում էին։ Եվ ասկե հետե պիտի տեսնեք, որ երկինքը բացված և Աստծո օրեշտակները, որ գելեն ու գիչնեն որդվո մարդով վրա։ Ուրեմն Հակոբի երազի մեջ տեսած սանդուխը ներկայացնում է որդի մարդոն, Հիսուս Քրիստոսը։ Հակոբը ասավ, ինչ ահավոր է այստեղը, ասա ուրիշ բան չէ, բայց միայն Աստծո դունն է, այսինքն Աստծո ներկայության վայրն է, Աստծո բնակության վայրն է, Աստծո դաջարն է, և այս է երկինքի դուրը։
Այսինքն երկինք տանող միակ ճամփան այս սանդուխն է։ Երկինքի դուրը, երկինքի ճանապարհը այստեղից է սկսվում։ Որտեղից գիտեր Հակոբը, որ իր այդ երազի մեջ, այդ իր խոսքերի մեջ ինչ սկանչելի խորհուրդներ էին բարունակվում, որտեղից ինքը գիտեր։ Այսօր մենք հասկանում ենք Տեր Հոգու շնորհքով։ Ուրեմն, այդ էր երկինքի դուրը, այդ էր երկինքի ճամփան, այդ էր Աստծո դունը։ Եվ այսօր հեշտակները, որ գելեն ու գիշնեն, որդվող մարդով վրա։ Եվ Իսուս, երբ որ Սատանայի անապատ տարվեցավ, երբ որ փորձությունը վերջացավ, ինչ եղավ, եւ հրեշտակներ եկան ու անոր սպասավորություն գնեին։ Հրեշտակները սպասավորություն էին անում նրան, որտեղ նրանք սպասավորող հոգիներ են։ Այս ուրիշման չէ, բայց միայն Աստծո դունը։ Եվ այնտեղ անունը Բեթել դրավ։ Բեթել նշանակում է Աստծո դունը, Աստծո ներկայության վայրը։ Ո՞վ է Բեթելը, Բեթելը ո՞վ է։ Անոր մեջ կպնագի աստվածության բոլոր լեցունությունը մարմնապես։ Հիսուսի մեջ բնակվում է աստվածության բոլոր լեցունությունը։ Հիսուսի մարմինը Աստծո դունն է։ Չեք հավատար, որ Հայրը իմ մեջս է ու ես Հորը մեջ եմ։ Եթե իմ հորս կործերը չեմ կործեր, ինձի մի հավատակ, ապա եթե կործեմ, թեև ինձի չեք հավատար, գոնե կործերուն հավատացեք, որպեսի գիտնաք ու հավատակ, թե Հայրը իմ մեջս է ու ես անոր մեջ։ Հիսուսի մեջ կբնակեր աստվածության բոլոր լեցունությունը։ Հիսուսի ներկայությունը, Հիսուսի մարմինը Աստծո ներկայությունը գար։ Եվ Հիսուսը ասավ, քանդեք այս տաճարը, ես երեք օրվա մեջ կգանգնեմ։ Նրանք չհասկացան, որ Հիսուս իր մարմնի տաճարի համար ասեց, որ նրանք խաչելով պիտի քանդեին, բայց ինքը երրորդ օրը հարություն պիտի առներ։ Հիսուսի մարմինը տաճար էր Աստծո, ինչպես մեր մարմինները։ Աստված նրա մեջ էր բնակվում։ Այս է Աստծո դունը։ Ինձ տեսակ, Հայրը տեսակ։ Եվ այս է երկինքի դուրը։ Հիսուս չասեց, որ ես եմ դուրը։ Ես եմ գյանքը, ճամփան ճշմարտությունը։ Այդպես չասավ Հիսուս։ Հովանու 14, 6 համարը։ Ես եմ ճամփան, ճշմարտություն և գյանքը։ Մեկը հորը ով չի կար, եթե ոչ ինձ մով։ Երկինք տանող այն աստիճանը, սանդուխը, որի վրա հրեշտակների հետ գելնեն ու գիշնեն, ծառայության մեջ են, երկինքը գաբող այդ միակ սանդուխը Հիսուս ինքն է, ճամփան ինքն է, ուրիշ ճամփա չգա։ Եթե մարդիկ, ազգեր, կրոններ ուրիշ ճամփաներ են որոնում, չի հասնի այնտեղ, պիտի չհասնի, խապված են, խապված։ Այս է երկինքի դուրը, ուրիշ դուր չկա, ուրիշ ճամփա չկա, միակ մեկ ճամփա գա, այն է Հիսուս Քրիստոսը։ Այս է երկինքի դուրը, որի վրա հրեշտակները գելեն ու գիշնեն, միակ երկինքը և երկիրը գաբող գաբը Հիսուս Քրիստոս ինքն է։
Եվ աստծո հրեշտակները գելեին ու գիշնեին։ Ուրեմ դեսանք հրեշտակները սպասավորո հոգիներ են, որ անոր վրայև գելեն ու գիշնեն։ Բավական երկար խոսեցինք ձեզ հետ հրեշտակների մասին։ Եվ ավելի ճիշտ ցույց տվինք, թե դերոջ հրեշտակը հին ուղտի մեջ դա ներգրավում է Քրիստոսը։ Ես չգիտեմ, մենք որքանով կարողացանք այդ բոլորը ընկալել, հասկանալ, բայց եթե մենք հավատում ենք Հիսուսին որպես Աստծո որդին և մեր փրկիչը, մենք կփրկվենք, ժամանակի ընթացքում Տերը մեզի ավելի կբացի, կհասկանանք։ Ուրեմն, քանի որ նյութ հրեշտակների մասին էր, մի քանի բաներ էլ ասեմ դեզի հրեշտակների մասին։ Այսինքն, մենք կարող ենք մի քանի կարգի բաժանել, նախ առաջի հերթին Աստծո հրեշտակները, որոնց համար գրված է, որոնք սպասավորության կխրգվին, հոգիներ են, որոնք սպասավորության կխրգվին, Աստծո հրեշտակները, հետո գկա երկրորդ կարգի հրեշտակները, որոնք ներկայումս դարդարոսի մեջ փակված են, սրանք սատանայի հրեշտակները չեն, սրանք ուրիշ կարգի հրեշտակներ են, որոնք դարդարոսի մեջ, այսինքն երկրի ընդերքը բանդարգված են, և սրանք վերջի դատաստանի ժամանակ պիտի դուրս գան և ջերմակատորի առջև պիտի դատվեն։ Երրորդ կարգի հրեշտակները սատանան և իրեն ընկերացող հրեշտակներն են, որոնք աբստամբել են սրանք և բանդարգված չեն, սրանք ազատ գործում են հիմա։ Եթե Աստծո հրեշտակները խրգվում են նրանց, որ փրկությունը պիտի ժառանգեն, նրանց սպասավորելու համար, այսինքն մեզի հավատացյալներիս, սատանայի հրեշտակներն էլ խրգվում են բոլոր աշխարհ, որպեսզի մարդկանց մոլորացնեն, խապեն, շեղեն, ամեն տեսակ սխալ մեղքերի առաջնորդեն ու գործընծնեն։ Նրանց գործընել այդ է։ Դա երրորդ կարգիներն են։ Եվ չորրորդ կարգիներն էլ կան, որոնք կոչում են դևեր, դևեր։ Շատ անգամ գարտացել եմ և լսել եմ, որ երբեմն մարդիկ շփոթում են հրեշտակները դևերի հետ, բայց չպետք է շփոթենք, հրեշտակները ուրիշ են, դևերը ուրիշ են։ Հրեշտակները հոգեղեն մարմին ունեն, դևերը անմարմին հոգիներ են, մարմին չունեն նրանք։ Եթե առիթը գա, այդ մասին դարձյալ գխոսենք ձեզի։ Աստծո հրեշտակները, Աստծո հրեշտակները հաճախ հիշված են Սուրբ Գրքի մեջ որպես մարդ, մարդ, և դեսա մեկ հատ մարդը, մարդ մի եկավ, մարդ մը գնաց, և Աբրահամի մոտ մարդիկ եկան, և Ղովդի մոտ մարդիկ եկան, մարդիկ եկան, մարդ է հիշված, որտև նրանք մարդու գերբարանք ունեն, երբ որ նրանք մարդուն հայտնվում են, Գաբրիել, Միքայել, ուրիշ հրեշտակները և այլան, սրանք մարդու գերբարանք ունեն, բայց հոգեղեն էակներ են, բայց շոշապելի մարմին ունեն, հոգեղեն շոշապելի մարմին ունեն իրենք, նրանք կարող են Ղովդի շինած լավաշները ուտել, արաբի ածերը, նրանք կարող են ուտել, նրանք գուզեն գուտեն, գուզեն չեն ուտի։ Եվ գրված է, որ մարդիկ հրեշտակների հացը գերան։ Մի գուցե մանանան հրեշտակների հացն էր, չգիտեմ։ Ուրեմն նրանք մարդու գերբարանք ունեն, որովհետև Աստված մարդը իր գերբարանքով ստեղծեց, և մարդը Աստծո պատկերը ունի, և Հիսուս էլ մարդու գերբարանքով եկավ, և Հայրը ներգայացրեց, և հրեշտակներն էլ Աստծո պատկերով են ստեղծված, հետևաբար մարդու նման են։ Հրեշտակները երբեք մարդկան չեն երևացել կամ հայտնվել, ասենք որևէ մի գենթանիի դեսկով կամ մի իրի դեսկով, նրանք միշտ երևացել են մարդու գերբարանքով, որտեղ իրենք մարդու գերբարանք ունեն։ Հրեշտակները
Հայր մայր չունեն։ Նրանք մեկից ստեղծված են, մի անգամից։ Հայր մայր չունեն նրանք։ Հրեշտակները բոլորը արնական են, այսինքն դաղամարդ են բոլորը, եւ աղջիկ հրեշտակ չկա։ Երեխա հրեշտակ էլ չկա, երբեմն նկարների մեջ տեսնում եք բեյբի անջելները։ Չկա, նրանք բոլորը մի չափի են։ Հրեշտակները անձնավորություն են, սեփական կամք ունեն, որոշելու համար Աստծո պիտի հնազանդեն, դե պիտի չհնազանդեն։ Աթամի փորձությունից առաջ հրեշտակները փորձվեցին, և հրեշտակաբեդը սատանա դարձավ, նրա հետ միասին շատ հրեշտակներ էլ բարդվեցին և ընկան։ Բայց մնացած մասը մնացին հավատարիմ Աստծո, սիրում են Աստծուն, նրա հրահանգներն են կատարում, ծառայում են նրան սիրով, և մեզ էլ են ծառայում, որպեսզի մենք մեր փրկությանը հասնենք։ Լավ, այսքանով վերջացնեմ, որպեսզի ձեր միտքը շատ չհոգնի, դերը գամինա հաջորդ անգամ որոշ դարձյալ հրեշտակների մասին գխոսենք, որպեսզի մենք գաղափար ունենանք դրանց մասին։